Ավարտվեց ֆուտբոլի սիրողական խաղերի շրջանային փուլը։ Այսօր Նինոց Մինդայի, Վլադիմիր և Գայուս Խասլյան եղբայրների անունը կրող մարզադաշտում մեկնարկեց սիրողական ֆուտբոլի եզրափակիչ փուլը։ Իրար դեմ հանդիպեցին Նինոց Մինդա քաղաքի և Գանձա գյուղի ուժեղագույն թիմերը։ Երկու կողմերին երկրպագելու են եկել ընկերները և ֆուտբոլի սիրահարները։ Այսօր տեղի ունենում ֆինալային խաղը սիրողական ակումբների, որը ընթանում է ամեն տարի, ավարտվեց առաջին խաղակեսը, ավարտվեց Յոկուտ Գանձացիների, և ասեմ, որ եզրափակիչ դուրս են եկել Գանձայի և Նոց Մինդայի թիմերը, որոնք երկուսն էլ երևի համահավասար թիմեր են, բայց դե զգացում եմ, որ մի քիչ Գանձան ավելի համառորեն է մոտենում իր խաղի վերջին։ Այնպես որ այսօրվա հաղթող թիմը կմասնակցի արդեն տարածաշրջանային առաջնությանը, դա կլինի ախալցիխը, բայց ինքն մեր տարածաշրջանի վերջշրջանների թիմերի մեջ, և հաղթելու դեպքում արդեն կմասնակցի հանրապետական սիրողական թիմերի առաջնությանը։ Ասեմ, որ երկու տարի մեր այս սիրողական խաղերը հաղթող է ճանաչվում Գանձայի թիմը, անցյալ տարի նախանցյալ տարիների Գանձան էր, որը մասնակցելով տարածաշրջանային նույնպես հաղթեց և արդեն զիջում էր հանրապետականին։ Այնպես որ սպասենք, խաղի հետաքրքիր է ընթանում, բոլոր խաղացողներն էլ տրամադրված են խաղի ավարտին լինել հաղթողներ, դե մենք էլ սպասում ենք խաղի ավարտին։ Խաղն անցնում էր շատ հետաքրքիր։ Գանձայի թիմը առավել հաջող գրոհելով հակառակորդի թիմի դարպասը, գոլ խփելով հաշիվը դարձրեց 3-1։ Հաղթելով Նինոց Մինդայի թիմին, Գանձայի թիմը ստացավ հնարավորություն մասնակցելու տարածաշրջանային մրցախաղերին, որոնք կանցկացվեն Ախալցիխեում։ Այսօր ևս մի հետաքրքիր օր էր Նինոց Մինդայի սպորտային կյանքի պատմությունում, այսօր ֆուտբոլային ինչպես տեսակ ունեինք մի հետաքրքիր խաղ, և հաղթող հանդիսացավ Գանձայի թիմը, որը արդեն երրորդ անգամ է շրջանային փուլում հաղթող է հանդիսացել, և ցանկանում ենք առաջի հերթին բոլոր սպորտսմեններին, չունի նշանակություն սպորտի մեջ չակապարտություն, ցանկանում ենք բոլոր երիտասարդներին, բոլոր այն մարդկանց, ովքեր որ հետաքրքրված են սպորտով և վարում են առողջ կյանք, առողջ ապրելակերպ, հույս ունենք, որ այս թիմը և մնացած թիմերն էլ հաղթող կհանդիսանան արդեն տարածաշրջանային խաղերին, ինչու չէ, հետո արդեն երկրի մակարդակով ցանկանում ենք հաղթանակ առաջի հերթին, առաջ գնալ, մենք էլ մեր կողմից մունիցիպալիտետն էլ իհարկե միշտ ձեռք է բերնում և միշտ օգնում է, օժանդակում է, այնպես որ մենք պատրաստ ենք օգնելու նրանց, աջակցելու և հպարտանալու նրանց հաղթանակներով։ Ինչպես արդեն գիտենք, տեղի ունեցավ Վրաստանի սիրողական առաջնության շրջանային փուլը, ներկայացնում եմ Գանձայի թիմը, մենք այս առաջնությանը մասնակցել ենք 3 հանդիպման, 3-ում էլ հաղթել ենք ճանաչվելով չեմպիոն։ Ցանկանում ենք նաև տարածաշրջանային առաջնությունում հաղթել, ինչու չէ նաև հանրապետական մրցաշարից մրցանակային տեղեր զբաղեցնել։ Նաև շնորհակալություն ենք հայտնում շրջանի ղեկավարությանը, որ մեզ միջոցներ են հատկացնում, որպեսզի մենք մասնակցենք մնացած առաջնություններին։ Թող հանդիսատեսը տատի, թե մենք ինչպիսի խաղ ենք ցույց տվել։ Անցած 5-6 տարիների ընթացքում մենք բարձր արդյունքներ ենք ցույց տվել, նորից կկերկենենք այդ արդյունքները։ Այս անգամ 3-1 հաշվով ավարտվեց հանդիպումը, մերցում ենք Նինոց Մինդայի թիմի հետ, պետք է նաև արժանին մատուցել տեղաներին, շատ լավ մրցակիցներ են, և խաղը անցավ առողջ և արդար մրցապայքարում։ Այսօր ավարտվեց Նինոց Մինդայի մունիցիպալիտետի շրջանային փուլը, որը առաջինն էր հանրապետական սիրողական ֆուտբոլի առաջնության, և արդեն 3-րդ անգամ Գանձայի թիմը դառնում է մեր մունիցիպալիտետի չեմպիոնը։ Շնորհակալ Գանձայի երկրի մեր չեմպիոններին։ Այդ կրտնակի չեմպիոնին Սամսկե Ջավախետի տարածաշրջանային սիրողական ֆուտբոլի։
Շրջանում անցկացվող բոլոր տեսակի սպորտային մրցումները հնարավորություն են տալիս երիտասարդներին զարգացնելու սպորտային կրթություն և առողջ զբաղվածությունը։ Գանձայի ֆուտբոլի թիմը այս անգամ էլ աչքի ընկավ ուժեղագույն մարզիկներով։ Այժմ նրանք պետք է մասնակցեն տարածաշրջանային մրցումներին, որից հետո էլ հաղթանակ գրանցելու դեպքում կմասնակցեն հրապետական խաղերին։ Ցանկանանք Նինոց Մինդայի շրջանը ներկայացնող Գանձայի թիմին միայն ու միայն հաջողություններ հետագա մրցաշարերի ընթացքում։